Հայաստանը համարվում է ծերացող երկիր, ինչը նախև առաջ պայմանավորված է ծնելիության ցածր մակարդակով։ Հայ ընտանիքներում խուսափում են շատ երեխաներ ունենալուց։ Տարբեր կառույցների հետազոտությունների համաձայն հիմնական պատճառը սոցիալական է։ Այստեղ մի քանի ընտանիքի երեխաներ չեն հավաքված, նրանք Մելքոնյան ամուսինների զավակներն են՝ 4 տղա և 10 աղջիկ։ Այն, որ նրանց ապրուստը հեշտ չէ, նկատելի է առաջին իսկ հայացքից, անհնար է չնկատել նաև, որ չնայած ոչ բարվոք պայմաններին, այս հարկի ներքո երջանիկ են բոլորը։ Յուրաքանչյուր երեխայի ծնունդը սպասված է Արարատի մարզի Այգավան համայնքում բնակվող այս ընտանիքում։ Ամեն մի երեխա յա երջանկություն ունի, յա ուրախություն ունի ընտանիքի մեջ։ Բազմազավակ ընտանիքը տասնյակ խնդիրներ ունի լուծելու, առաջնահերթ է երեխաների ննջասենյակների նորոգումը։ Այդ հնարավորությունը նրանց ընձեռվեց Grand Candy ընկերության նախագահ Կարեն Վարդանյանը 2 միլիոն դրամ տրամադրեց Մելքոնյան ընտանիքին, բայց ոչ միայն նրանց։ Վարդանյանը նույնքան գումար հատկացրեց 10 և ավելի երեխա ունեցող ևս 19 ընտանիքի, ընդհանուր առմամբ 40 միլիոն դրամ։ Այս գումարը շատ անհրաժեշտ է ծանրաբերված ընտանիքների համար։ Շատ շնորհակալություն Վարդանյաններին։ Շատ զարմացած եմ մնացել, որ կան այսպիսի մարդիկ, որ հասնում են բոլոր ծանրաբեռնված ընտանիքներին։ Այս բարի գործերը թող իրենց պատուղը տան և միշտ հետևեն այս բարի գործներին։ Սա անպատասխան չի մնա, դրա վարձքը կստանան իրենց բարի գործերի։ Նվերը ստանալու համար բազմազավակ մայրերը հյուրընկալվեցին Grand Candy ընկերությունում, ոմանց Կարեն Վարդանյանն առաջին անգամ չէ, որ աջակցում է, նախկինում էլ բարերարը օգնության ձեռք է մեկնել ու թեթևացրել շատերի հոգսը։ Շատ մեծ կարևորություն ունի այս պահը, որ մայրերը տեսնեն ավելի ուրախացած, իրենց երեխեքին մեծացնեն։ Խորի շնորհակալություն եմ հանում իմ կողմից և իմ ընտանիքի կողմից, որ ուշադրություն դարձրին այսպիսի բազմազավակ ընտանիքներին, շատ շնորհակալ եմ ու շատ հուզվա այդ պահին։ Երեխաները երկրի ապագան են, նրանց համար խաղաղ և անհոգ մանկություն ապահովելը պետք է առաջնահերթություն լինի։ Այս սկզբունքով է առաջնորդվում Grand Candy ընկերության նախագահ Կարեն Վարդանյանը։ Բազմազավակության խրախուսումը մեր երկրի համար ունի ռազմավարական նշանակություն, հաշվի առնելով ներկա ժողովրդագրական խնդիրները։ Այս մայրերի արածը իրականում հերոսություն է, քանի որ երեխաները մեծագույն արժեք են ոչ միայն մեր ընտանիքների համար, այլ ամբողջ հասարակության համար։ Բազմազավակ մայրերի հյուրընկալվեցին Grand Candy-ում, իսկ ընկերության նախագահ Կարեն Վարդանյանը ցանկություն հայտնեց հյուրընկալվելու ընտանիքներից մեկին անձամբ ծանոթանալու ու շփվելու երեխաների հետ։ Բեժանյանները սիրով սպասում էին բարերարին։ Այս հարկի ներքո հասակ են առնում 5 աղջիկ և 5 տղա։ Շատ երեխաներ ունենալը գոհարի երազանքն է եղել։ Ամուսիններով արդեն մեր երկրին տվել են ապագա 10 ընտանիք ու շատ հնարավոր է դարձյալ բազմանդամ, բայց չեն դադարում մտածել նոր երեխայի մասին։ Բեժանյաններն իրենց ապագա ծրագրերն ու երազանքներն են ներկայացնում ցանկալի հյուրին։